Պարոն Քոչյան, նախ ծառայության վերաբերյալ խնդրում եմ ասեք, փորձ իշխանությունների կողմից արդեն հայտարարվում է, որ ցանկանում են կառավարման մոդելը փոխել եւ անցում կատարել նախագահական կամ կիսանախագահական մոդելի, կա արդեն, այսպես ասած, հիմնավորման այստեղ եւ դուք ինչ եք մտածում, որքանով է տեղին։ Ես կարծում եմ, որ այդ հարցը պետք է իհարկե կարող է քննարկման առարկա դառնալ եւ մեր անձնաժողովի անդամները կարող են նույնպես տարբեր կարծիքներ ունենան, ինչպես մեր հասարակությունում կա այդ բոլոր հարցերը եւ նաեւ այսօրվա այս որոշումը բաց ֆորմատով քննարկումներ անել, ինձ թվում է մեծապես կօգնի, որ մենք բոլորս այդ հարցերում ավելի հստակ լինենք եւ կարողանանք հասկանանք ինչ ուղղությամբ են գնալու։ Երբ նախորդ համանդրությունը, այսինքն գործող ընդունվեց 15 թվականին, դուք այն ժամանակ նախորդ իշխանության ներկայացուցիչ եք, փոխնախարար եք, եթե ճիշտ եմ հիշում, ի՞նչ եք կարծում, սխալ էր խորհրդարանական մոդելով համանդրություն ընդունելը։ Նաեւ հիշում եք, որ հենց այս սրահում ես հրաժարվեցի մեկնաբանություններ տալ համանդրության հետ կապված, ինչու, որովհետեւ ընդհանուր առմամբ որպես մասնագետ ես կառավարման ձևի փոփոխությանը դեմ չէի, բայց կոնկրետ կարգավորումների եւ մեխանիզմների առումով որոշակի խնդիրներ ունեի եւ դրա համար հենց գերադասեցի որևէ այդ թեմայով չշփվել։ Ինչ վերաբերվում է ուրեմն արկա այս մոդելին, իհարկե կան ուրեմն կարևոր խնդիրներ, որոնք լուծում են պահանջում, հենց բայց ես կարծում եմ, որ այդ խնդիրների լուծումը կարելի է անել հենց այս խորհրդարանական կառավարման շրջանակներ։ Կարծում եք այս խորհրդարանական կառավարումը արդյունք կամ օգուտ չտվեց, որտեվ հիմա զուտ քաղաքական առմամբ շատ են ասում, որ մենք ընդամենը դե յուրե ենք խորհրդարանական կառավարման երկիր, դե ֆակտո լրիվ այլ է։ Այդտեղ տարբեր ուրեմն խնդիրներ կան։ Մեկ խնդիրը, թե արդյոք մենք գտնում ենք խորհրդարանական կառավարման համակարգը լավը Հայաստանի համար, իմ համոզմամբ, որ դա այդպես է։ Ինչու, եթե շատ կարճ փորձեմ ձևակերպել, ուրեմն մեր տիպի պետության համար շատ կարևոր է, որ իշխանությունը մեկ աղբյուր ունենա, այսինքն մեկ մանդատ։ Այն դեպքում, երբ որ իսկ կիսանախագահական եւ նախագահական կառավարման հատում, մենք ունենում ենք երկու մանդատ, խորհրդարան նախագահ եւ համապատասխանաբար ժողովրդավարության պայմաններում, երբ որ երաշխավորված չի, որ այս երկու մանդատներ նույն քաղաքական ուժին գտնեն, մենք մեր քաղաքական ուրեմն կուլտուրայի, չէ՞, այդ մշակույթի պայմաններում կամ ունենալու ենք մի վիճակ, որ իշխանությունը ջանալու է կեղծել ընտրությունները, որ այդպիսի, կամ ունենալու ենք քաղաքացիական պատերազմին մոտ մի իրավիճակ։ Դրա համար այս առումով խորհրդարանական կառավարման ձևը այդ նման զարգացումներից խուսափելու համար ես դրական եմ համարում։ Բայց Նիկոլ Փաշինյանը ոնցորթե միևնույն ժամանակ շարունակելու միտք։ Դա չի նշանակում, որ այսօրվա կարգավորումները, որոնք նախատեսում են խորհրդարանական կառավարման ձև, իդեալական են եւ հենց միգուցե այդ ուղղությամբ էլ մենք պետք է աշխատենք, որպեսզի այս եղած կառավարման համակարգի բացերը, դժվարությունները, խութերը, խնդիրները վերանենք եւ փորձենք լուծել։ Պարոն Քոչյան, դուք նաեւ վարչական խորհրդի, դատական խորհրդի անդամ եք եւ մի քանի օր է ակտիվորեն համացանցում քննարկում է դատավոր Բորիս Բաղշյանի նկատմամբ քրական հետապնդում այսպես հարուցելու գործընթացը, որի թույլտվությունը տվեց ԲԴԽ-ն, չեք կարծում, որ սա դատական իշխանության նկատմամբ հերթական արշավն է, որին մասնակից է դառնում նաեւ ԲԴԽ-ն։ Չէ, իհարկե չեմ կարծում եւ ընդհանրապես ես միգուցե նաեւ ճիշտ չեմ համարում այս խնդրի վերաբերյալ ինչ-ինչ մեկնաբանություններ տալ, ինչու, որտեղ բարձրագույն դատական խորհուրդը իր դիրքորոշումները միաձայն համապատասխան ընդունված որոշումով արդեն արտահայտել է, իսկ հավելյալ մեկնաբանությունները սխալ են նաեւ կրկնակի, ինչու, որովհետեւ այսօր այդ գործընթացի հետ կապված դատական դատարանների տիրույթում է գտնվում եւ պարոն Քոչյան, կողմից ճիշտ չի ավելի պարոն Քոչյան, բայց ձեր գործողությունները ակնհայտ այսպես
տպավորություն են ստեղծում, որ դուք քաղաքական հրահանգ եք կատարում, որովհետև այն դատավորները, որոնք որ այսպես ասած չեն ընկալում որպես իշխանությունների սրտի դատավոր եւ կայացնում են վճիռներ, որոնցով իշխանությունները դժգոհ են մնում, օրինակ բաց են թողնում, այսինքն մարդկանց, որոնք գնահատում են որպես քաղաքական հետապնդման զոհեր, օրինակ Աշոտ Երկաթին բաց թողնող դատավորներ կոնկրետ։ Այդ դատավորների նկատմամբ ինչ որ գործերով քաղաքական քերական հետապնդումներ են սկսվում, ու ԲԴԽ-ն դրա մասնակից է դառնում, ԲԴԽ-ն փոխանակ պաշտպանի դատավորներին եւ ծայրահեղ դեպքում թույլ տա նման գործընթացներ, ցանկացած այսպես միջնորդությունն բավարարում է։ Ես այդտեղ մեկնաբանելու բան չունեմ, ինչ որ մարդկանց մոտ մի տպավորություն կարող է ստեղծվել, մեկ այլ խմբի մոտ մի այլ տպավորություն, ես այդտեղ բազմաթիվ կարևոր է կարծում եմ նրանումը, որ բարձրագույն դատական խորհուրդը, ինչպես նաև Հայաստանի մնացած բոլոր դատարանները պետք է գործեն օրենքից ելնելով, օրենքի ոգով եւ տարօ ղեկավար։ Ձեր չի մտահոգում այս իրավիճակը, հատկապես որ կոնկրետ այս դատավորի հետ կապված մի շարք դատավորներ, տարբեր դատարանների անդամներ իրենց մտահոգությունները հայտնեցին եւ հայտարարություն տարածեցին։ Անկեղծ ասած, յուրաքանչյուր դատավորել, բարձրագույն դատական խորհրդի անդամել, իհարկե մտահոգված է, որ այդպիսի ուրեմն կարող ենք ասել նաև այո, տհաճ զարգացումներ են, բոլորս էլ մտահոգված։ Ես չեմ պատկերացում, ինչ որ մեկին դա կարող է ուրախացնել։ Ինչ վերաբերում է բարձրագույն դատական խորհրդի որոշմանը, ապա այս դա մեղադրական դատավճիռ չի հանդիսանում, ընդամենը թույլատրվել է օրենքի շրջանակներում համապատասխան ուրեմն գործողություններ կատարել։ Տպավորությունը, որ Բորիս Բախշյանը, չգիտեմ, սերիական հանցագործեր, խիստ վտանգավոր հանցագործ է, որ նրան պետք է անպայման ազատությունից զրկել երկամսյա կալանքով, մենք բազմաթիվ դեպք ենք տեսնում, որ ստանում եք մի դաշտ, որին ես չեմ նա, այսպես ասեմ, ինտելիգենցիայի ներկայացուցիչը, դատավորը, ինչպես նաև դուք, չէ՞, պարոն Քոչարյան, այսինքն փողոցային հանցագործ չէ, խոլիգանության համար չի քրեական հետապնդման ենթարկում, մարդասպանության, գողության, այսինքն դատավորը, որի արարքում ինչ-որ բան են գտել, դրա համար պետք է իրեն կալանավորել։ Դատավորություն այդ առումով անելու ուրեմն իրավունք չունեմ, որտեղ դա այլ կերպ կգնահատվի արդեն օրենքի տեսանկյունից։ Դե վաղը կարող է նաև ձեզ մեղադրեն, օրինակ օրենք խախտելու կամ եթե դուք համարում եք վաղը իշխանություն փոխվի, ձեզ մեղադրեն։ Եթե ես կամ որևէ մեկը օրենք խախտի, միշտ էլ ոչ թե կարող է, այլ պետք է մեղադրվի։ Եթե որևէ մեկը կարծում եք ոչ մի օրենք չեք խախտել, դուք ձեր խղճի հետ, այսպես ասեմ, համերաշխ եք այս արցուն, պարոն Քոչարյան։ Դուք նայեք, էլի հարցեր եք տալիս, որոնք ուրեմն էմոցիոնալ դաշտում են, այո, իրավական չեմ, բայց ես համոզված, եթե չլինեի, որ իմ որոշումները ճիշտ են, ես երբեք այդ որոշումները չէի ընդունի եւ համոզված եմ իմ բոլոր գործընկերները բարձրագույն դատական մեր խորհրդում։ Շատ լավ։ Բազմաթիվ որոշումներ եմ ընդունել, եղել է համաձայն չեմ եղել, հատուկ կարծիքներ եմ գրել, այդ կարելի է բոլորին ծանոթանալ եւ տեսնել եւ ասում եմ, կարեւորը իմ համար միշտ սկզբունք է եղել, որ մեր գործողություններով մենք պետք է առաջնորդվենք օրենքի եւ ոգով եւ տառով։